Եկեք նայենք 375 գումարած 30 գումարած 25։ Նախ կատարում ենք գործողությունը փակագծերի ներսում։ 375 գումարած 300 = 400։ Ապա գումարում ենք 25-ը եւ ստանում 425։ Նույն ձևով կատարում ենք հաջորդ գործողությունը։ Վարժություն 145։ Այգը գումարը արակահշվելու համար կիրառել է գումարման զուգորդական հատկությունը։ Դու նույնպես គիրառիր այն։ Ինչ է իրենից ներկայացնում գումարման զուգորդական հատկությունը։ Եթե ばցատրեմ, բաժս առանց դիտական բարերի, ապա դա կլինի այսպես։ Նայում ենք մեր գումարելիներին եւ տեսնում, թե արդյոք դրանցից որոնք գումարենք իրար, որպեսզի ստանանք կլոր թիվ եւ ավելի հեշտ կատարենք գործողությունը։ Օրինակ, a տարբերակի առաջին վարժության մեջ Եթե 203-ին գումարենք 48, կարող եմ մի փոքր դժվար կատարենք գործողությունը, բայց եթե առաջինը կատարենք 48-ին գումարած 2-ը, կստանանք 50, 50-ը ինքնին կլորթիվ է եւ նրա հետ կատարվող գործողությունները հեշտ են լինելու։ Հետևաբար, առաջինը կկատարենք 48-ին գումարած 2-ը, կստանանք 50, ապա 203-ին կգումարենք 50 եւ կստանանք 253։ Դա գումարման զուգորդական հատկությունն է, որը մեզ օգնում է ավելի հեշտ կատարել գումարումները։ Մյուս օրինակները կկատարենք ինքնուրույն։ Վարժություն 146։ Ասա տարբեր թվանշաններով գրվող ամենամեծ երկնիշ թիվը։ Մենք գիտենք, որ ամենամեծ երկնիշ թիվը 99-ն է, բայց այ այն գրվում է միևնույն թվանշանով։ Հետևաբար, տարբեր թվանշաններով գրվող ամենամեծ երկնիշ թիվը 98-ն է։ Ամենամեծ երանիշ տիվը։ Դարcial հիշում ենք, ամենամեծ երանիշ տիվը 999-ն է։ Բայց դրան գրվում են նույն թվանշաններով։ Հետևաբար ամենամեծ երանիշ տիվը մեզ մոտ կարող է լինել 987-ը, որը գրվում է տարբեր թվանշաններով։ Ամենափոքր երկնիշ տիվը։ Ամենափոքր երկնիշ տիվը 10-ն երկն է։ Ասը գրվում է タルբեր թվանշաններով՝ 1 եւ 0։ Ամենափոքր երանիշ տիվը։ Ամենափոքր երանիշ տիվը 100-ն է, սակայն 100-ի մեջ ունենք 2 զրո։ Հետևաբար, մենք կգրենք 102 ամենափոքր թիվը, որն իր մեջ կունենա 0, 1 եւ 2 թվանշանները։ Բարժություն 147։ Տրված խնդրից ընտրիր թվեր եւ գումարներ, որոնց արժեքները լինեն 10000։ Սա ինքնուրույն կկատարեք։ Հերթով կգումարեք թվերը եւ կստանաք 10000։ Պարզություն 148։ Երբ Հայկը հարցրեց Պապիկի տարիքը, Պապիկն ասաց, որ իրենից մեծ է 8 անգամ։ Հայկն անմիջապես հաշվեց, որ Պապիկը 56 տարեկան է։ Հայկն ինչպես որոշեց Պապիկի տարիքը։ Հայկը իր տարիքը բազմապատկեց 8-ով եւ Հայկը իր տարիքը բազմապատկեց 8-ով եւ ստացավ ապիկի տարիքը Սակայն խնդիրը լուծելու համար մենք պետք է կատարենք 56-ը բաժանած 8-ի, որը պես իմանանք Հայկի տարիքը Երբ Լալան հարցրեց տատիկի տարիքը, տատիկն ասաց, որ իրենից մեծ է 43 տարով Լալան անմիջապես հաշվեց, որ տատիկը 54 տարեկան է Լալան ինչպես որոշեց ստատիկի տարիքը։ Լալան իր տարիքին գումարեց 43, իսկ իմանալու համար, թե քանի տարեկան է Լալան, պետք է կատարենք 54-ից հանած 43 գործողությունը։ Վարժություն 149։ -ը. Ինչ թվեր պետք է գրվեն ազատ վանդակներում։ Եկեք դարձյալ հաշենք գումարման զուգորդական հատկությունը եւ ազատ վանդակներում առաջին a տարբերակում 35 ապա 65 իսկ երկրորդ b տարբերակում 88 ապա 122